Քան տարի է սովորել դպրոցում Երևանում? 2 Բացի հեշտ կլինի, ստե լավ կլինի, թե Երևանում որ սովորես? Ինչ գիտես? Ծանոթացել ես դասընկերներից հետ? Գորին գիտեմ, բոլորին էլ գիտեմ. Բա ոստեք քիչ են Երևան շատ էին, ոչինչ դասանցները? Հա. Գիտես ով ակ ես պարապելու? Ով պարապելու? Ինկերմանցականը։ Ճանանչում էիր որպես գյուղացի, թե չէ? Հա. Ինչ որոշեցիք Երևանից տեղափոխվել հայրենի Դավիթ բեկ? Ես ճիշտ ասած շատ եմ կապված Դավիթ բեկի հետ, եւ 2020 թվականին տեղ ունեցած արարիքը այնպես տակնու վրա արեց ամեն ինչ, եւ այն փաստը, որ մենք փոխվել ենք այս ժամանակ դառնալու հետ, մտածելու շատ տեղի կատվել ու ինքսին մեջ, ճիշտ ասած, հենց պատերազմի արդեն ավարտին ապենց որոշում եմ կայացել, որ պետք է վերադառնամ Դավիթ բեկ։ Մասնակցություն եմ ունեցել այն ժամանակ պատերազմին, եկել եմ որպես կամավոր, եւ արդեն հենց նոյեմբերին էր հայտնի դեպքերով պայմանավորված կրկնում եմ տենց ոչ կարացել ու վերադառնալ։ Ես դժվար չէ լինի համարյա քաղաքից գյուղ առօրյա նկատի ունեմ կենսակերպը։ Ընդհանուր առմամբ կան արժեքներ, որ մարդը դավանելով այդ արժեքներին իհարկե առաջնային ու երկրորդական ապաշխան իր ապրելակերպը, ասենք բարեկեցությունը եւ այլն, եւ իմ համար մեր գյուղը Դավիթ բեկը մեր ամեն ինչը սկսում հենց այստեղից, երկիրը, եւ հենց այդ ամենով պայմանավորված այդպես այդքան արդեն էական չի դեր ինչ տարբերություն կլինի այստեղ, եթե այստեղ չլինի ես մի մոտեցումը հետեւյալն է, եթե այստեղ չլինի այս բնակավայրի ծախսումը, այնտեղ արդեն ապրելը սահմանավոր չի դառնում այստեղ։ Իսկ աշխատանք ունեք? Աշխատանքը հիմա ճիշտ ասած սենց ընթացիկ տեղափոխումը ընթացիկա իրականացվում այս պահին դեռ Երևանում, բայց առաջիկա մեկ ամսվա մեջ ես ինքս արդեն կտեղափոխվեմ։ Երեխաները այստեղ դպրոց, տղաս, աղջիկս, մանկապարտեզ, ես արդեն աշխատանքում այստեղ մանկապարտեզում, ես էլ առաջիկայում աշխատանքի հետ կապված հարցի կլուծեմ ու վերադառնամ։